Ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանին անհանգստացնում են քնչական աշխատանքներում տեղ գտած թերությունները։ Կան աղմկոտ սպանության դեպքեր, որոնց իրական պատկերը ստանալն անհնար է քնիչների վատ աշխատանքի պատճառով։ Սկզբնականից ոչ սկզբնական քնչական օպերատիվ գործողությունները չի իրականացվում։ 20-ը փոխվում է մի ուրիշ քնիչի մոտ, նա համարում է, որ դրանից պետք է չսկսի։ Եվ այլն, արդյունքում մենք դեպքի վայրը նույնիսկ չենք կարողանում իրական տեսնել։ Քնչական ստորաբաժանումներում ցածր է նաև աշխատանքային և կատարողական կարգապահությունը։ Քրեական գործերով քնիչների հաճախակի փոփոխությունները տրամաբանական չեն, դրանք կամ դիտավորություն կամ անտեղյակության արդյունք են։ Ոստիկանապետը հանձնարարել է ուսումնասիրել բոլոր չբացահայտված ու կասեցված գործերը։ Որտեղ կտեսնենք հանցակազմ, հատուկ քնչական ծառայություն կգնան այդ գործերը։ Որտեղ կտեսնենք տգիտություն, կտեղափոխվեն այլ ոչ քնչական աշխատանքի։ Վլադիմիր Գասպարյանը նկատեց, որ քնիչների մի մասն անտարբեր են մասնագիտական պարապմունքների նկատմամբ, այդ պատճառով էլ լիարժեք չեն տիրապետում իրենց պատասխանատվություններին։ Քնիչ են մասնագիտությունն ու լուծումը մարդկանց ճակատագրել, մարդկանց լինել չլինելու հարց։ Քաղաքացուն կարաք բերեք, հասնեք ձեր դրանը, հետո էլ հետ ուղարկեք, որ կգաս վաղը այսին ժամի ժամերով սպասացնելուց հետո։ Ոստիկանապետն անթույլատրելի է համարում օպերատիվ և քնչական ծառայությունների տարանջատ աշխատանքը։ Ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ղեկավարներին հանձնարարում է քնիչների աշխատանքին չմիջամտելով հանդերձ համագործակցության միջոցներ ձեռնարկել։ Մտահոգիչ իրավիճակը փոխելու համար պետք է գործի դրվեն կադրային, կազմակերպչական, նյութատեխնիկական ու ֆինանսական բոլոր միջոցները։ Հակառակ դեպքում ոչ հաջողություն կլինի, ոչ էլ ոստիկանության վարկանիշի բարձրացում։ Ցոլնե Միքայելյան, ժամը լրատվական։